6 հոգի էին, 600 հոգի էին, 6000 հոգի էին, քանի հոգի են հանրապետականները։ Նրանք հանձնել են Հայաստանի Հանրապետությունը, դարձրել են պրովինցիա Հայաստանի Հանրապետությունը, գավառ են դարձրել, իրենց ղեկավարներն էլ գավառամիտ են, պրովինցիալ են։ Ուրիշ բառեր էլ կա, ես դրանք ձեր եթերում չեմ կարող ասել։ Խնայում եմ մեր հետևորդներին, ձեր, ուրեմն գավառամիտները հիմա ասում են մի բազան քիչ է, մենք չենք ուզում կռվել, մենք չենք ուզում հայրենիքը պաշտպանել։ Չեն ուզում, ասում են թող ռուսը գա մեզ պաշտպանի, մենք փող շինենք։ Դուք են գիտեք քանի հոգի է հանրապետականներից հակակոռուպցիոնում ցուցակագրված։ Դրա կոչվում է թալան։ Ասում են թող ռուսները գան հայրենիքը մեր պաշտպանեն, մենք թալանով զբաղվենք, մեր մոտ դա ստացվում է։ Տեսեք ինչ ցուցակ ունենք։ Նախագահից սկսած, կուսակցության նախագահից, հարազատներից սկսած ցուցակում կան հակակոռուպցիոն։ Ասում են մենք չկռվենք էլի, թող գան իրանք կռվեն ռուսները, հայրենիքը պաշտպանեն, բազա բերեն, զորք բերեն։ Մենք էլ գնանք այդ գործով զբաղվենք, էլի մերը որը որ մեր մոտ լավ է ստացվում։